125-րդ հոդվածի առաջին մասի երկրորդ կետով եւ ազգային ժողովի աշխատակարգի 87-րդ կետով հանձնաժողովը Պաշտպանության եւ անվտանգության որոշում կայացրեց 2025 թվականի ապրիլի 9-ին ժամը 11-ին կազմակերպել լսումներ ճանապարհային երթևեկության անվտանգությանը Հայաստանի Հանրապետությունում թեմայով։ Ասեմ, որ այս որոշմանը նախորդեց մեր գործընկերների կողմից ներկայացված վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին քննարկումները, որ առնչվում էր ճանապարհային երթևեկությանը, շատ բուռն քննարկում տեղ ունեցավ, դրա արդյունքում մշակվեցին բազմաթիվ առաջարկները իմի բերվեցին եւ մեր փորձագետների եւ առաջարկ ներկայացնողների կողմից մշակվեց բավականին համապարփակ ծրագիր, որը մենք հաջորդիվ որպես օրենսդրական նախաձեռնություն կներկայացնենք ազգային ժողովին, քննարկումներ կունենանք այդ առնչությամբ, բայց շատ կարևոր է, որ այսօրվա լսումները մեզ հնարավորություն տան քննարկումների արդյունքում հասկանանք ինչ խնդիր ենք ուզում լուծենք եւ այդ խնդրի ծավալները ինչպիսին կարող են լինել եւ պետական մարմինները ինչ անելիքներ պետք է ունենան եւ այս լսումների նպատակը դա է։ Հարգելի ներկաներ, ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի մշտական հանձնաժողովի նախաձեռնությամբ այսօր հրավիրված խորհրդարանական լսումները Հայաստանի Հանրապետությունում ճանապարհային երթևեկության անվտանգության հիմնախնդիրների եւ օրվա հրամայականը հանդիսացող աստ թեմային առնչվող բազմաբնույթ հարցերի մասին է։ Ոլորտում առկա խնդիրներով պայմանավորված պատահարների հետևանքները պատճառած նյութական վնասների տեսանկյունից հանրության համար հսկայական բեռ են, բայց որ ավելի ցավալի է, խլում են անհամար մարդկային կյանքեր, շատերը դառնում են հաշմանդամ։ Ըստ վիճակագրության տվյալների, համաշխարհային մասշտաբով ճանապարհատրանսպորտային պատահարների արդյունքում տարեկան գրանցվում է 1.2 միլիոն մահվան դեպք, իսկ վրաերթերի թիվը հասնում է 50 միլիոնի։ Հայաստանում վիճակագրությունը շարունակում է մնալ մտահոգիչ։ Տարեկան կտրվածքով յուրաքանչյուր օր ճանապարհատրանսպորտային պատահարների զոհ է դառնում միջինը 1 մարդ, վիրավորվում 16 մարդ։ Չնայած ենթակառուցվածքների եւ երթևեկության կառավարման բարելավման ուղղված միջոցառումներին, արդյունքները, ինչպես տեսնում ենք, բավարար չեն եւ մեզ դեռևս չի հաջողվել առավելագույնս չեզոքացնել բացասական հետևանքները։ Պատահարներին նպաստող գործոնները տարաբնույթ են, ներառյալ ոլորտի կառավարման եւ ենթակառուցվածքային խնդիրները, տրանսպորտային միջոցների թվի աննախադեպ աճը, երթևեկության մասնակիցների ոչ բանիմաց լինելն ու երթևեկության կանոնները չպահպանելը, հանրակրթության ոլորտում առկա բացերը, երթևեկության մասնակիցների գիտակցության բարձրացման եւ քաղաքացիական պատասխանատվության խթանման ուղղությամբ ոչ բավարար աշխատանքները եւ շատ այլ գործոններ, որոնց մասին կարծում եմ այսօր անկաշկանդ մենք ունենանք մտքերի փոխանակություն քննարկումներ եւ վերջում կհանգենք որոշակի եզրահանգումների։ Հետեւաբար այսօր ճանապարհային երթևեկության անվտանգության թեմայի շուրջ մեր լսումները միտված են լինելու վերհանել եւ արձանագրել ոլորտում առկա խնդիրները, դրանց լուծման ուղղությամբ ձեռնարկվող աշխատանքները, կրկին անգամ ընդգծելով ճանապարհային երթևեկության անվտանգության հարցում հասարակության առավել պատասխանատու վերաբերմունքի եւ երթևեկության մասնակիցների վարքագծի փոփոխության կարևորությունը։ Համոզված եմ, որ նշված հարցերի վերաբերյալ մտքեր եւ առաջարկություններ լսելուց հետո մենք կարողանանք իմի բերել ամենը եւ ծառայեցնել ավելի ապահով եւ կազմակերպված ճանապարհային համակարգի ստեղծման գործընթացին։ Կոպիտ ասած, այս լսումների արդյունքում շատ հնարավոր է մենք սկսենք մտածել տվյալ ոլորտի ռազմավարություն ունենալու խնդիրների շուրջ։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։